հաջորդ համարը պատկերացրեք Հայաստանի ֆուտբոլի 9-րդ դիվիզիոնի 3-րդ տեղով պարտված մի հատ թիմ, վատագույն թիմը որ կա։ Խաղից հետո հանդերձանում, հանդերձանացելով գարաժների հետևը, քննարկում է իրենց խաղը։ Դիմավորեք Bonnie-ին։ Ես մարզի չեմ, թե տրին է, ինչ է։ Սենսեյ ջան, ուր ես, ընձ իսպես էր, դու սորվեց է, Սենսեյ ջան, եթե ընձիք լսես, Սենսեյ ջան, իչի խաղանք, Սենսեյ ջան, իր սեն։ Դու ես ինչ սև խաղցան ես։ Արիլ, արի։ Ինչ։ Դու ես ինչ սև խաղցան։ Ինչ հո։ Արիլ, էդ ինչ կնդագե։ Ոնց ինչ կնդագե։ Էդ ինչ կնդագե, ու դիս քեզ էդ կնդագե։ Ա դու չգիտես ֆուտբոլում չգրված օրենքա, իր եք հատ գոլ ես խփում, կարաս գնդակը հետդ բերես։ Հետրիկ եմ արա։ Հետրիկ էր, տղեն 3 հատ գոլ է զարգե։ Հա։ 2-1 է բրձե խաղը, տղեն 3 հատ գոլ է զարգե։ 2-1 կրվել ենք, 3 հատ գոլ է զարգե տղեն։ 2-ը մեզի, մի հատը իրանց։ Պատ։ Ուստեր էդ կնդակը դու արժանի չես էդ կնդակին։ Ու։ Ուր է մնացածը ուր են։ Եկա, եկա։ Արիլ։ Բայ ես։ Դու տարբասա պահես թե ուկրո պայտաղա։ Կնդակը քուկա, ինչի՞ վեշնի հատ պիտքեն ես, ինչի՞ ծերով չես բռնի այդ կնդակը։ Այս ծերոսերով հազիվել է տանեմ, էլ էլ չես քուկա։ Էս ի՞նչ ծեր։ Դա ծովոս քուկա բաթը։ Ինչ։ Հանի ռադար այդ ծերոսները, վադես այ վալդես։ Այ, վադես վալդես դու։ Մարրոլ ես դու դարբասա պաչես։ Ինչ։ Հասկացանք, նախորդ խաղին 9 հատ կարմիր էինք ստացել, ստիպված ես խաղը 2 հոգով պիտի յոլա տանեք, չկրծակ տանեք, ծո։ Այդ երեխեքի ձերը բռնածոր գելնիկ այդ հիմնի ժամանակ։ Ոնչի այդ երեխեքի ձերը պաշ չեք թողել, սա խաղը երեխեքի ձերը բռնած խաղը։ Այ։ Երեխա թո սովորի էլի ո։ Քիշտան։ Կամ դու այդ գոլը զարգելուց հետո այդ ուր եք ժամ։ Գնացել եք գոլ անկեր հուս նվիրել։ Դու չես կրնես ես այդ ընկերուիդ կա ստադիոն 3 ժամ բերտում ես Բանգլադեշ նվիրում գալիս ես։ Ա դու ինչի խմել խաղից առաջ, չեմ ասել խաղից առաջ որ խմել ոչ ուտել։ Չէի կարա չխմեի։ Ինչի՞ չէի կարա։ Ա խաշի հետ ոնց մի բաժակ չխմես։ Ասա խաշա կեր։ Խաղից առաջ խաշ ես կերե։ Ա դու մենակով խաղից առաջ առանց խաշ ես կերե։ Ա այսքան բան է ո։ Դու սխտոր ես, դու մարոլ ես։ Պետրուշկա եք դու ֆուտբոլիստ չեք։ Կամ դու բաց գոլերին, դա դադար դարբասին ինչի գոլ չզարգի։ Դադար չէր, մեջը սետ կա, կարխփելու է չի դարան։ Ասա մա դադար չէ։ Մեջը սետ կա գոյ։ Ա ձեր ուղեղը սամիտ է, սամիտ։ Կամ դու ազին-ազին էր էլ, ինչի վերջի պահին որոշեցիր այդ դառնաս։ Ալե չգիտես տրին է, սնա հավատ եմ դևոնս է ֆուտբոլիստ անցավ, ես է փոշմանեցի։ Այ դու լավա բան չեղավ ոնց յարա։ Ա բայց ի՞նչ ճիշտնա, ճիշտնա տրանք լավ էին խաղը, մորո։ Տրանց հարցակվողը ոնց որ ես մեր գյուղապետի տեխնացունն էր։ Այդ ոնց էր խափը, մորա, սաղից խափը։ Այդ խափը մեր։ Ա չոնեմ։ Ասա, ատասեց էր անում ինչո՞ւ։ Ասա, բաներ էր անում։ Լսի։ Դու հորս խափլան չասես, ինքը ընդդիր տեխնացու է եղա։ Այ լավ, հանգստացի։ Ա լավ, ասա, բաներ էր անում, մորո։ Ասեն շուտ։ Արա երկուսով չկրծակ խաղակ, յոլա տանեք խաղը։ Հա։ Մամ ասելս իրենի ինչ ասել ենք տեղին ենք ասը։ Ինչ է կսեր խայդարակ եկեղ էդ ով է սը։ Ինքն է սը։ Ես եմ սը։ Ինչ է սը։ Ես տրիներ ջան ինչ չեմ եղադրից, ես դրել եմ ամեն ինչ անկեղծ ասել եմ։ Անկեղծ ասել եմ որ ես քշերները տակս եմ անամ։ Վայ։ Սիկ բա ու կրոպ չէ։ Ա տրիներ բայց քես բոկը մենք երկուսով ենք ի՞նչ պետք է անենք։ Երկու հոգով ո՞նց խաղան։ Ինչ ախտը երկուսով ինչ ենք։ Դուք տեսել եք մենակով Ռոնալդոն ինչ է անում։ Տեսել եք Գարեթ Բելը եզրով ինչ չկճախի գնցնի մենակով։ Մարսելոյին տեսել եք մենակով ինչ չգնցնի Պասկուտա գոլ կզարգեն։ Տեսել եք Վարան արա Թորանը թայ է 19 տարեկան։ Տեսել ես ինչ չ առաջինը կթռնի գնդակներ կվերցնի։ Տեսել ես Կասիլաս օգլերի ժամանակ ինչ չ վիխտ կենը։ Տեսել ես Կարվախալը ինչ չ մենակով պասեր կուտա։ Տեսել ես Դիմարյանս պես մենակով ինչ չ պասեր կուտա։ Մենակով իստուկ երկու հոգով վեշտան չէ կրնային։ Ա հերիքայլի Ռոնալդու Ռոնալդու։ Քես վադ Ռոնալդու է։ Քես վադ Իրինա շեկի հետ կքնեմ։ Հենա գիտես էլի։ Ոստը։ Ոստը։ Ինչո՞ւ։ Տրինը, դո այ մարոլոր կսեմ գնացեք ինտերներով, տեսեք դրանց սովորը, այդ մոդելային բաները չեմ ասա, քիչեմ Զաբալետայի խաղերը նայեք, Գյորգի Հաջիի խաղերը նայեք։ Դե Սալիհանի ջիջի նայեք ինչ գոլեր է։ Հա, մենակ դու ես բողոքը, մեկ է բողոքել ու տեղ ունեն։ Մեշկիսքիա գրած 17։
17 է գրած մեջ, խիա գրած։ Նորմալ համար է 17-ը, ինչ է։ 17-ը նորմալ է, խիա տակը գրած, կենտրոնից Բանգլադեշ։ Հա։ Դիա։ Կենտրոնից Բանգլադեշ։ Հա, շունչո։ Տո, այ օղրաշ։ Գրած է 17 կենտրոնից Բանգլադեշ, ինչ է գրել կենտրոնից գոլերի մոտ կարող է հասնիս։ Ահա։ Այս, հլը մի բան է ես ասեմ, էլ է, ես անտերների տա խիշ պորներ չկա, սաղամ եմ ցելի դաշտով մեկ, տարել էր սաղամ եմ։ Շիպեր։ Հա, էլի։ Դու այդ դունդուկ, ուր դեղ ես տեսե բոբի գոդերի տակը շիպեր եմ։ Ամազոլ ասար։ Վերջանկամ այն մյուս թմի հետ մայկեքով փոխվանք, դրանց մայկեքով ենք խաղան։ Ինչքան կարելի է ուրիշ թմի մայկեքով խաղան։ Հիա։ Հա։ Համել, հլը մի րոպե, հա։ Դու ինչ ես խոսում, ասա քո պատճառով կրվանք, հա։ Ինչ է պատճառը։ Արա գնացի, հասել ես դրանց գոլերի մոտ, հետ չես գալիս, արա, խի հետ չես գալիս։ Այդքան վազ է հասել եմ ուր հետ գամ, հա։ Ինչ ասա։ Հենա դու արի, էլի։ Արա ես դարպասապահն եմ, գոլերը ոչ թողնեմ գան։ Ա թողարին դե գոլեր կա։ Ասա, աննորմալ։ Ինչ ասեմ։ Հա, էս Չիրո Ֆերարան ասա, էդ։ Քիչեմ Չեզարը Պրանտելին նայեք, նայեք Չեզարը Մալդինին նայեք, ինչ խաղեր է խաղացած ուրիշ մեկուն։ Լավ։ Մորցանք ես ամեն ինչը, դիմացը կարևոր խաղ կա։ Տրեներ, ես որոշել եմ ինչ անենք, որ հաջորդ խաղը կարենք։ Դուրս ես գալի թիմից։ Ա, չէ, հումորներ մեկ անի, տրեներ։ Մյուս խաղը։ Տրեներ, մյուս խաղը Լճաձորի հետ ենք, չէ։ Ա, ուժեղ թիմ է։ Ահա, ես առաջարկում եմ տրանսֆերային պատուհանի ժամանակ այդ Լճաձորի ամենալավ ֆուտբոլիստին, վրատարին առնենք, տանենք պատվալ պահենք։ Հան, վրատար չինի, ոչ թշեմ կմտնի։ Լավ բան չեմ ասեմ, լավ բան չեմ ասում։ Այ դումբո, տրանսֆերային պատուհանը բացվի, ես քեզի կծախեմ iPhone 5 կառնեմ։ Ո, հենա իրա ծախի էլի։ Իրան ծախեմ մաքսիմում Nokia 3310 առնեմ։ Ա, Վատես Հիտլեր, Վատես Վալդես։ Հա, ինչ Իբրահիմովիչ։ Իե։ Այն Իբրահիմովիչ բարախը քնես մոդի։ Հիմա ինչ ենք անում։ Լավ, մյուս խաղը այն 800 դոլարները ոսել էր այդ ընկերական խաղը PSV Eindhoven-ի հետ, պետք է խաղանք 800 դոլարները կհավքենք։ Ինչի համար ենք հավքում։ Այդ խաղը դուք չեք խաղա, Տոմ Սարնինկոն նայեք գոնե։ Լավ, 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 լավ